24-րդ մասով նախատեսված հանցանքների կատարում։ Դատանը վճռեց ամբաստանյալ Վլադիմիր Սերգեյ Գասպարյանին մեղավոր ճանաչել 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցանքի կատարման մեջ և նրան ազատել քրեական պատասխանատվությունից վաղեմության ժամկետներն անցնելու հիմքով։ Ամբաստանյան Վլադիմիր Սերգեյ Գասպարյանին մեղավոր ճանաչել 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցանքի կատարման մեջ և նրան ազատել քրեական պատասխանատվությունից վաղեմության ժամկետներն անցնելու հիմքով։ Ամբաստանյան Վլադիմիր Սերգեյ Գասպարյանին մեղավոր ճանաչել 2021 թվականի մայիսի 5-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 256-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետով նախատեսված հանցանքի կատարման մեջ և նրա նկատմամբ որպես պատիժ նշանակել ազատազրկումը 5 տարի ժամկետով։ Ամբաստանյան Վլադիմիր Սերգեյ Գասպարյանին մեղավոր ճանաչել 2021 թվականի մայիսի 5-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 256-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետով նախատեսված հանցանքի կատարման մեջ և նրա նկատմամբ որպես պատիժ նշանակել ազատազրկումը 5 տարի ժամկետով։ 2021 թվականի մայիսի 5-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 74-րդ հոդվածի կիրառմամբ ամբաստանյալ Վլադիմիր Սերգեյ Գասպարյանի նկատմամբ յուրաքանչյուր դրվագով ազատազրկման ձևով նշանակված հիմնական պատիժները մասնակի գումարելու միջոցով վերջնական հիմնական պատիժ նշանակել ազատազրկումը 6 տարի ժամկետով։ 2018 թվականի նոյեմբերի 6-ին ուժի մեջ մտած Երևանի Երևանի հիմնադրման 2008 հարյուրամյակի և Հայաստանի առաջին Հանրապետության անկախության հռչակման 100-ամյակի կապակցությամբ քրեական գործերով համաներում հայտարարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 2-րդ հոդվածի 2-րդ մասի 5-րդ կետի կիրառմամբ ամբաստանյալ Վլադիմիր Սերգեյ Գասպարյանին ազատել ազատազրկման ձևով նշանակված պատիժը կրելուց։ Ամբաստանյալ Վլադիմիր Սերգեյ Գասպարյանի նկատմամբ որպես խախտման միջոց կիրառված չհեռանալու մասին ստորագրությունը թողնել ամփոփով, մինչև սույն դատավճռի օրինական ուժի մեջ մտնելը, իսկ դրանից հետո այն վերացնել։ Ամբաստանյալ Վլադիմիր Սերգեյ Գասպարյանից որպես դատական ծախս գանձել 200,000 Հայաստանի Հանրապետության դրամ։ Ամբաստանյալ Լևոն Խաչիկի Երանոսյանին մեղավոր